Ամենևին ոչ պատահական այսօր փետրվարի 20-ին Մայր Հայաստանին Արցախի վերամիավորման քաղաքական պահանջի օրը Արցախի երիտասարդ գիտնականների եւ մասնագետների միավորումը ներկայացրեց գիտական Արցախ պարբերականը։ Ժողովածուն ամբողջացվել է 5 երկրի ներկայացուցիչի 67 հոդվածով։ Գիտական Արցախը փորձելու է կոտրել Արցախի մասին միջազգային հանրության կարծրատիպերը։ Շատերը Արցախ կամ Ղարաբաղ ասելով հասկանում են առաջին հերթին հակամարտություն, չլուծված պրոբլեմ, եւ մեր նպատակն է, որ աշխարհը ճանաչի Արցախին նաեւ գիտական կողմերից։ Գիտական աշխատությունների ժողովածուն միակն է արցախյան պարբերականներից, որ գրանցվել է բարձրագույն որակավորման կոմիտեի ընդունելի հանդեսների ցանկում։ Ժողովածուն կարող է կամուրջ դառնալ արցախի գիտնականների համար, որպեսզի նրանք կարողանան այլ երկրների ներկայացուցիչների հետ աշխատանքային նոր դաշտ ստեղծել։ Մենք նախատեսում ենք այնպիսի հեղինակների ներգրավում, հա, այս գիտական ձեռնարկում, որպեսզի ապահովի գիտական Արցախի Արցախում տպագրվող հարաբարակումների մասնագիտական որակ եւ նաեւ օգտակարությունը առօրյա պրակտիկ կյանքում։ Գիտական կյանքի ուղին նոր բռնած երիտասարդները կարծում են, որ պետք է բարձրացնել գիտական ժողովածուների, աշխատությունների ու հոդվածների դերը, նաեւ դուրս գալ գիտական շրջանակից, պետությանն էլ օգնել խորհուրդներով։ Հուսով եմ նաև, որ նմանատիպ գործողությունները շարունակական բնույթ կգրեն և արդյունքում մենք ունենանք Արցախ, Հայաստան համատեղ երկու պետություն, մեկ ազգ, այդ համագործակցության արդյունքում բավականաչափ լայն հնարավորություններ և իշխան մեր պետության։ Գիտական հանդեսի երկրորդ համարում հոդվածներ ունենալու համար հայտագրվել են տասնյակ մարդիկ, ընթերցողն այն կստանա ամռանը։ Մուշեղ Իսախանյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։